Աշխաբադում խոսակցություն է եղել Փեզեշքյանի եւ, օրինակ, Պուտինի միջեւ։ Ընդամենը 3 օր առաջ։ Դուք կոոպերացիա չեք բացառում իրենց միջև այս հարցում։ Կարծում եմ, որ ռուսները, որոնք որ կարծես արդեն քննարկում են Իրանի հետ ՀԱՊԿ-ի շրջանակներում այսպես առանձնահատուկ համագործակցության հեռանկարների մասին, խոսում են նաև, որ հենց Իրանի միջոցով կարողանան տապալել հայ-ամերիկյան խաղաղության գործարքը։ Իհարկե, հույս ունեմ, որ Վիլայեթի հետ կապված մենք կկարողանանք առաջիկայում իր մտահոգությունները չեզոքացնել, որտեղ Իրանում միշտ մենք ավելի մեծ ընկալում ենք գտել, քան Ռուսաստանում, բայց սա նաև հուսադրում է այն իմաստով, որ ռուսները հասկանում են, որ իրենք ռեսուրս չունեն այստեղ որևէ բան տապալելու եւ իրենք մեր բարեկամ Իրանի միջոցով են փորձում Հայաստանի հետ հարաբերվել եւ Հայաստանի հետ հարցեր լուծել։